Ahavasik vatsun dariner antsadzen ayn oren, yerp Montreal-a hay hamaynkes, hedevelov yegeretsvuys hovanavor Surpin, Surp Hagop mtspna hayrabedin, esksav ir janavarortutyuna Lerniver. Վերջին դասնամյակին Սուրբ Հագոբ առաջնորդանիստ մայր եկեղեցին գրտական իր հաստատություններով ու համալիրով գտնվեցավ բազմաթիվ մարդահրավերներ ու թիմաց, որոնց առջև առանց ընգրկելու շարունակեց Սուրբին պես աղոթել ու քալել։ Այս շրջանը հարուստ էր նաև և մանավանդ գրտական, գրոնական և շինարարական նախաձեռնություններով։ Անգարելի է պատկերացնել Սուրբ Հագոբ ասկային վարժարանը իր Վարդգես և Աստղիկ Սարաֆյան նախագրտարանով ու Բաստրմաջյան երկրորդականով առանց Սուրբ Հագոբ առաջնորդանիստ մայր եկեղեցվոն նյութական և պարոյական օժանդակության։ Այսօր Ծաղիկ դասարանեն մինչև 11-րդ դասարան 740 աշակերտներ կհաջախեն վարժարանս։ Անոնք մեր համայնքի սկսպունքներուն գարչած կմնան, ստանալով հայեցի գրթություն և կհետևին պետական ծրագրին։ Տարիներու ընթացքին անշուշտ զանազան մարտահրավերներ եղած են։ Փոխադրություն, նոր անձնագազմ, տնօրենության փոփոխություն, որոնք բոլորն ալ հաղթահարված են։ Վարժարանի վերջին դարիներու հաջողություններեն մեկը 200-ը ավելի սուրյահայ աշակերտներու ընդունումն էր։ Անոնց մի մասը ստիպված էր օգտվել վարժարանիս, եկեղեցվույս և ասկայիններու դրամատրած գրտանպաստեն։ Մեծ հպարտություն է, որ անոնց մի ոմանք այսօր շրջանավարտ են մեր վարժարանեն, Գուսանին Սեժեբ, և աբակային պիտի հասնին համալսարանական գրթության։ Մեր մեծ հաջողությունը մեր շրջանավարտներն են։ Այսօր ունինք հազարե ավելի շրջանավարտներ, որոնք կմնան մեր շրջանագին միություններում մեջ, որպես անդամ կամ վարչական անդամ։ Անշուշտ ագավին մարդահրավերներ կան։ Աշակերտները կպահանջեն ծրագրի վերադեսության նոր մոտեցումներ։ Վարժարանս միշտ էլ իրականացուցած է և պիտի շարունակե իրականացնել բարձր մագարտակի գրթություն համայնքի զավակներուն համար։ Այսօր անգմրցակցի ուրիշ դպրոցներու հետ ճամփելով բարձր որակի ուսում։ Հետևելով ընտանիքի նախարարության օրենքներուն, ապահովություն, սննդականոն, դաստիարակչական նորություններ, Հոմի ծաղկոցը այս վերջին դարիներուն ներմուծեց «Jouer c'est magique», «Accueillir la petite enfance», «Gazel et Potiron» ծրագիրները։ Հոմի ծաղկոցը երեխային կփոխանցի ամբողջական զարգացում և պարոյական դաստիարակություն։ Զայն կծանոթացնի իր մայրենի լեզվի կողքին ֆրանսերենին և զայն կպատրաստի դպրոցին։ Կարևոր մարդահրավերները մեկն է նոր կիդարվեստի տեխնոլոգիայի կրավչությունը այժմու սերունդին մոտ։ Ձայն առողջ սահմաններում մեջ բերելու համար ծաղկոցը կօգտագործի դաստիարակչական այլազան ձևեր և աշխատանոցներ, որոնց միջոցով նոր կրավիչ միջավայրեր կստեղծվին հասնելու անհատական և հավաքական արդյունքներու։ Աշխատող ծնողներու ցերկ երկարելու համար
Սուրբ Հակոբ Մայր Եկեղեցու հոգեբարչությունն ու գրթական գործադիր Մարմինը խորհրդակ ծափար որոշեցին ընդարձակել Արամ և Վերջուհի Մարգարյան մանգամսուրը։ 27 փետրվար 2012-ին ընտանիքի նախարարության արդոնությամբ իրավունք ստացվեցավ ընդունելու 80 երեխա։ Մանգամսուրի առաքելությունն է զարգացնել երեխային հայերեն և ֆրանսերեն լեզվական կարողությունները, նպաստել երեխային ֆիզիկական զարգացման, մշակել երեխային ինքնավստահությունը և ընկերային փոխհարաբերությունը, հարկել երեխային գարիքները և զարգացնել անոր անհատական կարողությունները, կոհացնել աշխատող ծնողներու պահանջներն ու գարիքները, երեխային փոխանցել իր մայրենի լեզուն։ Վերջին 10 տարիներու անմոռանալի իրադարձություններեն մեկն այն է, որ շապատորյա վարժարանը վերանվանվեցավ Սուրբ Հակոբ Եկեղեցու Թրո և Աննա Փիլիկյան շապատորյա վարժարան, բարերարությամբ դեր և դիգին Թրո և Աննա Փիլիկյաններու։ Այսօրվա հիմնական մարտահրավերը ժամանակակից ձևերով և մեթոդներով հայեցի դաստիարակություն փոխանցելն է մեր հայորդիներուն։ Համայնքս պետք ունի շապատորյայի առաքելության հավատացող ծնողներու, որոնք կաչալերեն իրենց ծավակները, թե դպրոցեն դուրս և թե դան մեջ հայերեն խոսելու։ Սուրբ Հակոբ առաջնորդանի իսկ մայր եկեղեցու ամառնային Արարատ ճամփարը վերջին 10 տարիներու ընթացքին բարեփոխված է, նպատակ ունենալով բարձր պահել ծառայության անոր որակը և մեր քաղուցին ռամցնել վայրմը, ուր մեր բադանիներն ու երդասարդները իրենց ամառները կանցնեն աբահով, դաստիարակչական, հաջելի և հայկական մթնոլորտի մեջ։ Ճամփարը նոր շունչ կուտա մեր բադանիներուն ու երդասարդներուն, մանավանդ անոնց, որոնք հայկական դպրոց չեն հաճախեր։ 2014-ին սկսյալ ան մասնակցության մեծ աջ արձանագրած է, ինչ որ ցույց կտա նոր այժմիականությունն ու զարգացող հաջողությունը։ Վերջին դարիներուն Սուրբ Հակոբ Եկեղեցու Գիրագնորիա դպրոցը ամրապնդեց երկրորդականի իր բաժինը և 2013-ի, 2016-ի և 2017-ի ավարտականներեն 5 հոգիներ հագարակ իրենց ՍԺՊ-ի կամ համալսարանի ուսմամբ սպաղը լալնուն մոտեցան Գիրագնորիային և այժմ գտասյարագեն հաջորդ սերունդը։ Թող ասիգա հրավերը լա Մոնտրեալայի ծնողներուն, որ իրենց ծավակներուն քրիստոնեական դաստիարակություն չամփելու համար զանոնք Գիրագնորիա դպրոց արձանագրեն։ Նկատելով, որ Գիրագնորիայի ժամերը կհամընկնին Եկեղեցու Սուրբ Պատարագի ժամերուն, ծնողներուն համար առիթ մնե իրենց ծավակները Գիրագնորիա ցգելու և միևնույն ադեն Սուրբ Պատարագին ներկա գտնվելու։ Անգարելի է Սուրբ Հակոբ առաջնորդանիս մայր եկեղեցու գործունեության անդրադառնալ, առանց հիշելու ժրաչան մնայուն հոգևոր իր հովիվները, հանցինս, կերաշնոր դեր Սուրեն Սրբազան Արքեպիսկոպոս Կատարոյանին, որ այսօր եկեղեցուս հոգևոր դեսուչն է, հոգելույս դեր Արմեն Ավակ Քահանա Իշխանյանին, որուն վախճանումը 27 նոյեմբեր 2015-ին խոր սուքի մատնեց համայնքս, և այժմ հոգևոր հովիվ արժանապատիվ դեր քարնիկ Ավակ Քահանա Քոյունյանին։ Ագնարգելով Սուրբ Հակոբ առաջնորդանիս մայր եկեղեցու ձիսական կյանքին, կարելի է ասել, որ մեր եկեղեցին Հյուսիսային Ամերիկայի և Կանադայի այն սագավաթիվ եկեղեցիներն է, որ հայ եկեղեցու ձիսական ավանդությունը կշարունակե կատարել ամենայն հարազատությամբ։ Ամեն երկուշաբթի երեկո դպրաց թասը փորձ կկատարե, որպեսզի մեր եկեղեցու շարականներն ու հոգևոր երկերը ներշնչիչ հնչեն և ոգևորեն մեր հավատացյալները։ Իսկ մանուկներուն և բադանիներուն համար գա նորձահիկ մանգաբադանեկան երգչախումբը, որ արդեն 11-րդ տարվան մեջն է,
Pazum փոքրիկներ հայ հոգևոր եւ ասկակրական երկի շունչով աճած եւ հասունցած են։ Հոն։ Նաեւ ամեն գիրագի արավոտ նախքան Սուրբ Պատարագը հոգապարծությանս ժողոված ռահին մեջ դեղի գունենա երիտասարդ երիտասարդուիներու հադուկ Սուրբ Գրքի սերդողություն, իսկ չորեքշաբթի երեգո եկեղեցուս վերնադան մեջ լուր աղոտքի բահ։ Եկեղեցիս վերջին այս տասնամյակին ունեցավ իր գայքեչն ու թիմադեդրի էջը։ Գայքեչի կործազությունը ժողովուրդը հաղորդ կբահե եկեղեցվո ներքին կյանքին։ Իսկ թիմադեդրի էջը ամեն օր կանոնավորապար Սուրբ Գրային խորհրդածությամբ գարչ հատվածներով, աղոտքներով և մեր շարականներու թարգմանությամբ կմտնե հայ դուներեն ներս ու մեր համայնքը կբահե գրոնական մթնոլորտի մեջ։ Հրադարակչական մեծ աշխատանք դարված է մանավանդ Փան և Կիր Մադենաշարի լույս ընծայած դասը կիրքերով, որոնց խմպակիրն է եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դեր Քարնիկ ավագ քահանա Քոյունյան։ Այս մադենաշարը մտավորական մագարտակի վրա բարձրորեն քնահատված է։ Գերոնամշակութային աջակցություններով առնչությամբ պետք է հիշել մեր ժողովրդի հոգևոր երաժշտության նկատմամբ բարձրակույն նախանցախնդրություն դածող համերգային ծրագիրները։ Գոմիդասի նվիրված համերգը, որ օդար երգչախումբ մգադարեց։ Նոր ծաղիկի համերգը, որ Պարսիա Գանաչյանի Նանորը գադարեց։ Հայոց ցեղասպանության հայրամյակի Սուրբ Պատարագը, հատկապես գրված այդ առիթին համար, որ դարձյալ օդար հսկա երգչախումբ մհայերեն գադարեց։ Առաջին անգամը լալով մեր հոգևոր երաժշտության ավանդության վրա եկավ ավենալու մանգաբադենեգան պատարագը, գադարողությամբ նոր ծաղիկին բարերը աշխարհապար և հասկանալի, իսկ երաժշտությունը ախորժելի։ Վերջին 10 տարիներուն հագարակ բազմաթիվ մարդահրավերներու հոգապարչությունը հաջողեցավ իրականացնել շատ մը շինարարական ծրագիրներ, որոնց մե հիշենք մի քանին ժամանակակրական գարքով։ Եկեղեցվո աջակողմյան տասի մեջ նոր մգրդարան մշնվեցավ բարերարությամբ Միրաքյան ընտանիքին։ Մանգամսուրը ընդլայնվեցավ բարերարությամբ Տեր և Դիգին Արամ և Բերջուի Մարկարյաններուն։ Վարժարանիս դարալուդարանը նորոգվեցավ և անվանվեցավ Մանուկ Չուխաջյան դարալուդարան, բարերարությամբ Չուխաջյան ընտանիքի հիմնադրամին։ Պաստրմաջյան սրահի մեջ հիմնական նորոգություններ իրականացան և սարքերը արդիականացան բարերարությամբ Պաստրմաջյան հիմնադրամին։ Հաջեթյան մարզասրահը վերանորոգվեցավ բարերարությամբ Հաջեթյան ընտանիքին։ Վարժարանի դարպասները փոխվեցան բարերարությամբ Պաստրմաջյան հիմնադրամին։ Հայ Գետրոնի ճաշասրահը նորոգվեցավ և անվանվեցավ Հայ Գետրոնի Արթո և Ալիս Մարկարյան ճաշասրահ բարերար Ամոլի անունով։ Եկեղեցվո վերնադունը շինվեցավ բարերարությամբ Տիգին Բերտա Մինասյան Հելրի։ Եկեղեցվո կմպետը և կավիտը նորոգվեցան բարերարությամբ Տիգին Անայիս Շիրինյանի։ Խորանի լուսամուտը կեղեց կացավ նվիրատվությամբ Դեր և Դիգին Հարություն և Սոնա Մարությաններու։ Հոմենսմեն Գամք մարզասրահը նորոգվեցավ և վերանվանվեցավ Հոմենսմեն Գամք Հայկ Մարկարյան մարզասրահ բարերարությամբ Տիգին Անահիտ Մարկարյանին։ Դպրոցի ներքին բաժինները նորոգվեցան բարերարությամբ Տեր և Դիգին Գարո և Անի Տոնոյաններու։ Կալֆայան մարզական կետրոնը շինվեցավ հանկուցյալ Հակոբ Կալֆայանի վարժարանի ստողած գդագով։ Բարերարներու գարքին հիշենք նաև Տեր և Դիգին Սուրեն և Արմինե Մաղաքյանները, հանկուցյալ Սարգիս Քյոսեյանը և Դիարբեդրոս Արսլանյանը։ Համայնքս երախտագիտությամբ կհիշե այս ասկային ներունեցուգը, որ գարելի դարձուց վերջին այս տասնամյակը հաջողությամբ պսակել և ուղվիլ դեպի պայլուն աբակա։
47 դարիների վեր Մոնտրեալի հայ քաղուտը դեր կանգնած է այս համալիրին, ուր կորձած են եկեղեցիս, հոգապարծությունս, գրթական հաստատություններս և մեր քույր միությունները։ Դագավին շատ մը նորոգություններու գարիքն ունիան։ Վստահ ենք, որ մեր համայնքը թարցյալ, անվարան ձերկ պիտի երկարե։ Մեր նպատակն է նաև վերաշխուժացնել վարժարանիս շրջանավարտից միությունը, թող վերադառնան մեր աշակերտները և իրենց կարողականությունը սպաս տնելով աջակցին հոգապարծության, իրենց խոսքն ու դեղը գրավեն ու շարունակեն այս սուրբ գործը։ Երթը կշարունակվի լեռնի վեր, և Աստված միշտ աշխատողին գողքին է, իր հրեշտակը գուղարգե աղոտկով աշխատանքը ձնանողին։